Երկիր մեդիան ներկայացնում է։ Araşınan kamayastan yega azarinayr utsumu utim. Cişt yerga şarjen hedoyer. Yerevanı hayastanı şat vat vicagi meçer. Yev yes araşınan kam unetsa harçazuruyuz. Aynı zamana Greta Tahtacaniyet, niye gereçsiz yerçev. Yev hon yerbet şatlav xosetsank. Pasadres inke inzi inşer hayastanı yev yes մի քեր ունեցա ինչ-որ բիդի երկեի, ինչ բիդի ունեիմ ադնուսվածին։ Պենի վրա պարսացա առաջին վարգյան են, մեկ են վրաս հանքսություն մեկավ։ Եսա որ ժողովուրդը շատ տարբեր ժողովուրդ մներ իմ կիցած ժողովուրդներս և նվակախումտալ պոլոր երկերս հիանալի կնվակեին։ Ադանամար ես շատ հանգիստ օրեն առաջին Ամերիկա վերջացուցի հազարներով ծաղիկներով արջելս և արդեն սկացի, որ համեկները շատ լավի դանցեն։ Եվ որ դեսա դիգիմներ, բարոններ, բզդիկներ, եվ որ գուկային ինքովս բերելով զաղիքներ, ասկացի, որ ժողովուրդը ինձի ընդունած էր, և ես արդեն շատ սիրած էի պոլորին, և ամեկները այս տևով մեկ ամիս 24 համերկ, գարձեմ ապրիլ ամիսներ, այո, օրեր գար, որ երկու համերկ կլար, Ասանով մենք սկսանք մեր ամեկները 88-ը թիվին։ Կայս տարի եկածեն բարձրապես Հայաստանի անկախության 20-րդ դարետարցին։ Ես ուզեցի, խնդրեցի Սպիրկի մինիստրության, դիգիներան Ուշագոպյանին, Վարոն Ասլանյանին, Ասելով, որ բիդի խնդրեմ, որ համերկները գազմագերվեցեք Երևանեն տուրս, ինչու, որովհետև մինչև այսօր բոլորս, բոլոր երկիչները և ես ատտվականները իվեր Հայաստան, Երևան համերկներ դվերենք 106-րդ համերկներ երեկ գիշեր Աղբերանի մեջ և ասի, որ տուրսի 100 կիլոմետր, 200 կ Հոմ գուզան էր տա։ Ես ընտանը մեզ ավիլի ոտար լեզուներով գերկեմ, հայերեմը գխարդեմը, իդադերենով, պրանսերենով, անգրինով, եսպաներով, ունարերով, այսինքն ամեն լեզուներով գերկեմ, Եմ միշնա այրենը գմծին եմ, պոտպուրի իպես, ժողովորդին գնայիմ ինչ պետք է անիկա գերկեմ, բարա անտեստերում էչ տարպեր գերկեմ, համերկներում էչ տարպեր երկեր գերկեմ, բայց Հայաստանը 88-ը թիվին երբ որ եկա, ես չպերի ատ երկերը Volare, oh oh, e cantare, oh oh oh,
blu, dipinto di blu, felice di stare lassù, nel blu, dipinto di blu, felice di stare lassù, e volavo, volavo. Los Angeles'i mecasiyetleri avini müşagetsi, pareli kretsi, yer kıs yer ketsi, yer parsyal yerevan beratarsa. Yerpor yerevan beratarsa, Arevik kompinet zanotasa, ayten arten zanotayı, İrenset miyasin mıdan stüdyoneru meç, yev yerkeni sayın akresin İrenset miyasin. Kısam dari hedo aysor gukam, Joğurtu urdegen sıkaze montegen gişarına ki. Aysinkin toğutsa yepor joğurtu inzi gideste gisen Martin Yorgan cıguydik. Aysinkin pan mı çepokvats. İn yer kısmına seri nün panivra yebiyes gişarına gem ihar gyat yerkerov. Norutu nera pelazem gıdarazem pokrikneru. Bayts güzem polorin kitsaz yerkeri ilen serker burada ilen ayn garo duğunin insme iman alu. Ya saat garon doğunayım, İran Serkeri. Alo, miyasi bir erkek var. Erkek miyasi. La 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 la, la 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 la. La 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 la, la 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 la. La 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 la, la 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 la. Sa la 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 la, la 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 la. Yes, yapar hayarsan yukam. Artın kidem, joğulutin. İnsme inç ıspasazı. Zorur ki insme ıspası aynı poklikleri yerkeri. Geçe muzer mıtnel konkuransi hayaslarını yerkişleri et. Vaç. İn korzis poklikleri et. Yefor poklik kısenk artın polarından ikne. Orada poklikin ulakutçunu İren jibidi ay yerkeri miligraz adenin İren zinogneri var gulakhanan. Artın gılla ındanegan yerk. Ve sabır bırak. İran havasar Korsu şasiro Bekmegu okno Polor del yerkar İran havasar Aynor var Hamerkin Yes yerketsi Yev Veri var o kısanat yerk yerkele hedo Derayrnere Yegan Panimeç Taştivra Çurebe pervesav Arçeve Derayneriz kısan yerkel, gınunki yerke, pokrige perin, yavayt pokrige hon gınunki gav, yavuz yokuvurtin pasadesi var, Hisus Kristos kedi meç gınunkleri razen irenz arakyanları, inzi amar medz, aysingen pan meçer var dar perutinola yegeretsi meç gınkı vere gam futboli taşti vıra, nuin panler. Sivor asfaz ambayman mezgönere, yev at gınunki çat laveral. Hamek neru zamanak verçin Amer kısır garzem at aydarin utsunu utsner gam utsunu inler çemişler şatlav yes ayo utsunu utner yes polor zalikleri bu inzi gukar pemi bıra ihar ki aykan zalikleri şeyi gıdar imban togustanil inç güneyi gıxıtreyi da gandarum var ayn zalikleri arnen yivan tanusları danin yev dujvats gam nor poklikler peroh aşkar peroh diginlerun nıviren ayt diginlere mekadı var lelina gansiyer garzem Arab zahikleri, yev şat huz ve saf, yev yerguşa maraç il bizdik yankı gazer, yev inen bizdik in anunu tırav martim. Mek tarihe do, yev por tarsal ega yerevan, yev tarsal zıksa yerkel hamaleli meşnu insevov, inzi poklik mi perin asank, yergazadeniz, isim boraz poklik in anunu martine. Megen, baz yerkel ucamanak, aysın, yes yerkel ucamanak, her şey perin. Nahitsa bur mekat poklik mi anunu martin, megen, Mudazesi var, ays pokrik, ayn pokrik de var. Yesin en gün kayın. Ağabeyi, aralı Martin de aşkı sizi. Martin testem yere kayın. Aralı Martin de aşkı sizi. Martin testem. İşte kola payı sokçu.
Ansal dari çi arçı dari. Yepor yega tartsal hamerki. Esim bor sizin danik mı kıspası otelin lobin. Bari ça, hiç desinam. Sanemek dari gan dalano. İnsmi abeli par hasagalur. Parev gın kaş tabiri. Ժամանակ գանցել է 20 տարին, բայց ես Հայաստանի մեջ օրինակ 4-3 օր եմ ոսեմ, դարձեք որ դարիների վեր ոսեմ, համը չէ փոխված իմ մտքիս մեջ, այն փոքրիկը մեծել է 20 տարի գան եղել է, ժողովուրդը 20 տարի ավելի մեծել է, ես 20 տարի ավելի մեծել եմ, բայց ժամանակի մեջ համը չէ փոխված, նույն ժողովուրդն է, նույն խոսքերն են, նույն սերն է, Եվ ամեն ինչ ինձ համար նույն բես կշարունակ է։ Դխուր ես ամեն օր, այլում ժպտում ես որոր շորոր, ես դեսներից ես մնում եմ շատ մոլոր, Երևանում ճաճաճա միշտ բարելով, սպասի շատ շուտով կեզ կգամ, Սևանի ապին կես ամբույր գդամ, կեղեցիկ աղջիկներով մի շարավոտ, ճաճաճա բարելով ուրախանամ, ճաճա Ես շատ երջանի եմ երբ որ Հայաստան գուկամ, ինդուն իսպես կսկամ երբ որ գիշամ ոտանավեն, արդեն երբ որ ոտանավեն գիշամ ինձի հոս հոն կտնվող ժողովուրդը և հոն աշխադող մարդիկները, որ ինձի գտեսնեն գճանաչեն շուտով 20 տարի հետով, և ինձի շուտով մարդին յորգանց ջգույդիկ կսեն, ես ուրախանամ, և Հայաստանի ինձի գուդա ես իրենց գուդամ, և շատ չուզելով երտանաս երգիրեն, թեվի Փարիզ, Ֆրանսա, ուրվոր գաբրիլ, բայց գխոստանամ, որ թերևս մեկ տարի հետո բիդի կտնեմ այդ ջարը, որ կամ Երևան, Հայաստան, ապրիմ դարվա երեք ամիսը մինիմում, իմ կյանքիս մեջ, ինչ-որ մնացած է, ինչ-որ ասված մեզի բիդի թույլը։ Հարստություն մնե, երբ որ հայությունը բոլոր աշխարհի մեջ տարածված է, շատ մեծ հարստություն մնե, ինչու, որովհետև մենք գտանինք մեր կուլտուրը, ինչպես կսեն, մշակույթը օդար աշխարհի մեջ, Ֆրանսա, Ավստրալիա, Ամերիկա, ամենտեղ, և իրենց ցույց կտանք, որ մենք ով ենք, ինչ կարող ենք կնել, ինչպես մենք աշխատասեր ժողովուրդ ենք, մենք ճիշտ շիտակ ժողովուրդ ենք, Չես համար, որ գարուն կա, Եվ բայցար, դշո ասնորից, զմրանդ Ես որ Ֆրանսա գաբրիմ, գիտեմ, որ ֆրանսասները մեզի շատ կսիրեն, շատ կհարկեն, բայց ադոր քովնալ քիչմը դխուր եմ, որովհետև այո, հարստություն է, բայց մեկ կողմենալ, եթե բոլորս Հայաստանի մեջ ապրեինք, շատ ավելի լավ կլար։ Եթե բոլորս Հայաստանի մեջ 7 միլիոն լինենք այսօր, այսօր Հայաստանը եղած էր 100 անգամ ավելի հարուստ և 100 անգամ ավելի զորավոր։ Ադիկա ճշմարտաբար չի պիտի գնամ առջև առնել, քանի որ ես մինակս չեմ գնար բոլորին համոզել, եկեք վերադարձեք Հայաստան, կամ մի պարտ, մի կանեն, հոսկեցեք, այդ խոսկերը որ կան բուրա ասեմ, բարաբի պիտի ոլլա։ Աշխարհ մշտապես, ողբույն քեզ հետ,
Pjev cerk neme glumir gorovi Angel zjeh pajrutja Mekşat zoravor askın bitkarnı Yer bidigından kosil aynaden Mer hıntirneru masin Mer tratsineru et Tratsineru mezi bidiharken Yer mezi marfudeh biditinen Yer for menk Poker darazutyan meç Zoravor askın bitkarnı Mer voragor Morat vas vi shovort april hayasta Gönlüz ben over kerekor Hima eskerken oda yergimler yev yerken bir harge Hay kaot ne demek Fransa imeç, Fransa kan kaot ne demek, yev hay kaot ne demek Urver yertem im hamet ne demek, kam barantes ne demek Te oda rezunerov, te ayrenov, Te pokritneru, te mezeru, amenik harnem. Orada çoğulurdu insme hacak bizikleru yerkeli guzen. Yevyes mezeru yerkeli meçi aniga gımıtsınem. Adam goval gışarına gem, amme maktur akkılda burada in çoğulurdu insme çıgan hayasan siner. Gam Fransa hayır, gam Amerika hayır, gam amme maktur. Arzun kıkmakşırtin Tohuysa kez okni Gode bonvi Hima hay martı yeski garzen bor min şef aysor uze milyara verilla uze ahkat uze med smart aysinkan irraç korzero mer askı ter tışbak tapar kompleks ol gyan ask mene termen çen kırta zellal at kompleksen aysinkan Hangist jogovurt mu çenk? Menk şat şut kulank, şat şut kulakhanank, şat şut kastıvink, şat şut gıçakhenk. Asa ammeni unink menk. Asa tso dıvac polor ait santimanları polor da unink. Veçi darinler eder yapar arite yapar yerker badrastem. Araçın mitkisi gazpane anıga yapar. Sizi bol ayıp peni para yerken betkenem bol ay sorba poklikler yerkor sorgun yapacaktı. Karasun yerek bariye vur derken ter hemen ol pamlığı sorduyum aynı yer kiçen vur ter yerek ıskısası yerkel yer panim dur çonik aynı martı inzi mitme guda vur yeşçeyi mi razat Hayat seni çoğu ettiğin düzeni yarısel şak şak şut var betsek yergirnit şak tangakin yergire mer yergire hayastanı şak tangakin ammen min metr karagusin boskiye hayuran kamabili arje kavore polo ammen dege makur bahink iharge şenkere gıgarutsfin yev şu atışalabili şut doğullan yergire kereç katsınenk Harıstatsınenk, pazmanank, pazmanank, yev çunenank tışnamagan ıskatsmuk der, isk unenank mezanalu ıskatsmuk. Hayya çiker, cahir, uysi, el çımıtlı yergin kıtır, maz vere durnaş saluysi. Şahkal sen yer giremez Luisi de çagaç kerdir dur
Այս երդարձակ, այս մեզ խնդում Հայի աչքեր Հայի աչքեր Հայի աչքեր Սիրուն աչքեր Սիրուն աչքեր, Հայի աչքեր